Աշխարհի տարբեր երկրներում բազում հաջողված ելույթներից, ամենատարբեր հեղինակավոր մրցանակներից ու պարգևներից հետո սիրված երգչուհի Սիրուշան նախապատրաստվում է Միացյալ Նահանգներում կայանալիք առաջին մեծ մենահամերգին հեղինակավոր Նոկիա թատրոնում։ Շատ ուրախ եմ այն խմբից, որ հավաքվել է այս համերգի շուրջ, որովհետև այնպիսի մարդիկ են հավաքվել, ովքեր հիմնականում դա այն տաղանդավոր մարդիկ են, ովքեր ապրում են այսօր Միացյալ Նահանգներում, այն տաղանդավոր հայերն են, ովքեր ապրում են Միացյալ Նահանգներում։ Փորձում ենք անել ինչ-որ իսկապես լավ բան, գոնե այնպիսի մի բան, որը որ մեզ դուր կգա եւ մեզ համար հանգիստ կլինի։ Ինձ շատ դուր է գալիս այն, որ յուրաքանչյուր փորձի ժամանակ զգում եմ ամեն մեկի, ամեն մի պարողի, ամեն մի երաժիշտի մասնակցությունը նախագծին։ Այսինքն ամեն մեկը փորձում է իր կողմից անել լավագույնը, ամեն մեկը փորձում է իր հնարավորությունները մաքսիմալ կերպով օգտագործել։ Նրա ելույթները սիրված ու սպասված են աշխարհի ամենատարբեր անկյուններում։ Նրա արվեստը սիրում ու գնահատում են ոչ միայն հայերը, այլև օտարները, իսկ Սիրուշան այդ ամենին ի պատասխան շարունակ աշխատում ու իր երկրպագուներին ներկայացնում է լավագույնը։ Այդպիսին է լինելու նաև Նոկիա թատրոնում կայանալիք առաջին մեծ մենահամերգը։ Ինչպես ես, այնպես էլ բոլոր մասնակիցները այդ օրը պատրաստվել են, որպեսզի տանք մեր էներգիան, մեր սերը, մեր ջերմությունը, այն ինչ մեզնից յուրաքանչյուրին տրված է, դա պատրաստվում ենք փոխանցել հանդիսատեսին։ Տեխնիկական ամենավերջին միջոցների ներդրմամբ դահլիճում ապահովելու է շքեղ լուսավորում, գեղագիտական յուրօրինակ մոտեցումներ, ինչի արդյունքում ժամեր շարունակ Միացյալ Նահանգների ամենահեղինակավոր համերգասրահներից մեկում իշխողը լինելու է հայկականը։ Բեմում է սիրված երգչուհի Սիրուշան իր անկրկնելի կատարումներով։ Սիրուշոյի հետ այդ օրն աշխատելու են լավագույն երաժիշտներն ու պարային համույթները։ Նա հպարտ է ստեղծագործական կազմի պրոֆեսիոնալիզմից։ Շատ հպարտ ենք, որ մասնակցում ենք այս հրաշալի շոուին, որը սպասվում է մեզ կիրակի օրը։ Ասեմ, որ բարձր պրոֆեսիոնալիզմով է մոտենում նախ ինքը, մեր շատ սիրելի Սիրուշան, եւ մենք կարծեք ավելի ոգևորված ենք, երբ որ մինչ շոուն այսպեսի հրաշալի տրամադրություն կա, այսպեսի կազմակերպվածություն կա եւ պրոդյուսերների կողմից եւ արտիստուհու կողմից եւ բոլոր մասնակիցների կողմից։ Շատ էներգիայով երեխեքը պատրաստ են արդեն, որ պետքա մասնակցեն Սիրուշոյի համերգին։ Շատ ուրախ, շատ հպարտ ենք, որ իր հետ պետքա իրակողքին կանգնած լինենք այս մենահամերգին։ Մեծ հաճույքով ընդունեցի առաջարկը ղեկավարելու այս հիանալի նվագախումբը նոյեմբերի 9-ին կայանալիք Սիրուշոյի մենահամերգի հետ կապակցված։ Այս համերգը իր տեսակով կարող եմ ասել բոլորից տարբերվում է։ Սիրուշոյի հետ միասին կազմակերպել ենք շատ հետաքրքիր անակնկալներով լի ծրագիր և բոլորին անձամբ ուզում եմ հրավիրել ներկա գտնվելու նոյեմբերի 9-ին կայանալիք այս հրաշալի շոու ծրագրին։ 3-4 ամիս շոուի համար մենք գործում ենք, կարող եմ ասեմ, որ ոչ մի միջոց չեն խնայում։ Վստահ եմ, որ ժողովուրդը ունենալու են մեր different show, the different concert։ Վստահ եմ ունենալու շատ լավ ժամ։ Իսկապես շատ հետաքրքիր ոնց որ բաներ ենք պատրաստել, որ հանդիսատեսի հույսով ենք, այսինքն վստահ եմ զարմացած կլինի, որովհետև ինչ որ ձևով նորություն ենք մտցրել եւ միաժամանակ պահել ենք Սիրուշոյի կլասիկ տեսքը, ինչպես ինքը բոլորը գիտեն։ Արդեն մոտ 2-3 ամիսա որ աշխատում ենք ես բեմի brand design-ի կոմից, ես լույսային եւ բեմի design-ի ես համար է։ Շատ համերգներ եմ արել իմ career-ի մեջ, բայց այս մեկը շատ ավելի շատ ժամ ենք դրել եւ ամեն ինչը դիտելով, ռոպեով, ամեն վարգյաններով ամենը սարքված է։ Սիրուշան մեծ պատասխանատվությամբ է մոտենում այս մենահամերգին, այդ օրը սպասվում են նաև անակնկալներ։ Սա այն պարզապես խոսքերից չի, երբ որ համերգներից առաջ ասում են լինելու են անակնկալներ, չէ՞, իսկապես լինելու են անակնկալներ, ասեմ, որ դրանցից մի մասը այնպիսին են, որ փորձ չենք էլ կարող անել, պետք է հենց բեմում մեզ համար էլ անակնկալ լինի։ Դե ինչ, բացմի թողեք եզակի այս հնարավորությունը նոյեմբերի 9-ին Նոկիա համերգասրահում վայելելու սիրված երգչուհի Սիրուշոյի ու նոր կատարումները, որոնք տարբեր ժամանակներում հիթեր են դարձել։ Արմինե Ամիրյան, Ռոբերտ Խաչատրյան, US Armenia, Los Angeles։